Հայ ժողովրդի հուշերում 2020 թվականի սեպտեմբերի 27-ը միշտ կմնա որպես հայրենիքի մեծ մասի կորստի, անհետ կորածների, գերության մեջ հայտնված մեր եղբայրների, հազարավոր զոհերի եւ վիրավորների օր։ Եռաբլուրը այս 1 տարվա ընթացքում ոչ մի օր չի լռել։ Ամեն օր եռաբլուր այցելելիս տեսնում ենք ծնողներից մեկը որդու շիրմաքարին հենված խոսում է որդու հետ։ Մյուսը հոր շիրմաքարին ծաղիկներ է դնում։ Մեկ ուրիշը փոքրիկի հետ լուր նստած է ամուսնու շիրմաքարի մոտ։ Այսօր զոհված հերոսների ծնողները, քույրերը, դուստրերը, կանայք այդ ցավը դեռ չսպիացած իրենց սրտերում խոսքեր են գրել, ոմանք ուղված ժողովրդին, ոմանք խոսելով իրենց հերոսների հետ։ Հերոս Ղազար Սարուխանյանի քույրը Էլեն Սարուխանյան։ Բա հիմա ում ուսին խաղաղություն գտնեմ, Ղազարս, հաշված օրերից կլրանա մի տարին, որ ապրում եմ չապրելով, բացակայությունըս սպանում է ինձ։ Հերոս Հայկազ Մկրչյանի հայր Զավեն Մկրչյան։ Ափսոս ենք մենք, որ չպահպանեցինք ու չգնահատեցինք այս ոսկե սերունդը, որը աշխարհի ցանկացած պետություն կերազեր ունենար իր զորքի բանակի կազմում։ Ափսոս ենք մենք, որ մինչև հիմա չգիտակցեցինք, որ տղերքին հենց սկզբից էին դավաճանել պետական ամենաբարձր ամբիոնից, երբ ասվեց, որ եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Դա հենց ապացույց է նրա, որ պատերազմի ելքը արդեն իսկ կանխորոշված էր։ Ափսոս ենք մենք, որ այս ամենը չգիտակցեցինք ու չպատժեցինք դավաճանին։ Հերոս Մխիթար Գալեյանի մայր Աստղ Գալեյան։ Դավաճաններ, գոնե պատկերացնում եք, թե ինչ է նշանակում հագեցնել չհագեցող կարոտը սառը քարից, անիծվեք դուք։ Հերոս Տիգրան Շահբարյանի հորաքույր Նարինե Շահբարյան։ Սա հաշիվ չի, Տիգրան, ես սպասում եմ քեզ հաղթանակած, իմ հերոս տղա։ Հերոս Ալեք Սիմոնյանի մայր Գոհար Սիմոնյան։ Մարտակերտի շրջանում ամեն ինչ սկսվեց 7:15-ի շրջանում։ Դժողքի առաջին օրը մեզ համար դարձավ անվերջանալի տարապանքի ավաղ միայն սկիզբը։ Հերոս Գևորգ Կիրակոսյանի քույր Էլիզա Կիրակոսյան։ Երթվել եմ, որի սիրելի Միկադոն միայն իր ծննդյան օրերին եմ թխելու, քանի որ մեր վերջին հեռախոսային խոսակցությունն ուրիշ անգամ ներդային ձանել թույլ չի տալու։ Էնպես համով էր Էլիզ, տղերքն էլ հավանեցին, որ գամ Էլի կթխես։ Հերոս Ալեքսանդր Խուրշուդյանի քույրն ու Նեխուրշուդյան։ 44 օր կզանգի, ամբողջ պատերազմի ընթացքում կզանգի ու երբ կավարտվի պատերազմը, էլ չի զանգի իմ Սաշը։ Վերջին անգամ նոյեմբերի 8-ին ժամը 2-ին ինձ կասի, որ գնում է քնելու։ Եվ բազմակետերով ավարտել է խոսքը, մեծ իմաստ պարունակող բազմակետերով։ Անինա Հապետյան, Երկիրն այսօր։